Երկրորդ խոսափող, խնդրում եմ միացրեք։ Սիրով, նախապատրաստվի Ալոյան Նարեկ, Ալյանս առաջադիմական ցենտրիստական կուսակցություն։ Շնորհակալություն, ես ուզում եմ ասել, որ ռեգլամենտի պատճառով ես այսօր ներկայացնում եմ այստեղ քաղաքացիական շտաբ հասարակական կազմակերպությունը, բայց փաստացի ես նաև Ալյանս կուսակցության անդամ եմ եւ ներկայացնում եմ նաև այդ կուսակցությունը։ Պարոն Հարությունյան, հարցս հետեւյալն է. Քանի որ ընտրական օրենսգիրքը պետք է ինքնին կարգավորի դաշտը ցանկացած պարագայում, ցանկացած ելքի պարագայում, եւ այսօրվա մեր հայաստանյան իրականության մեջ կա հետեւյալը. Հայաստանում գրանցված է մոտ 80 կուսակցություն, եւ եթե մի պահ ենթադրենք, որ այդ կուսակցությունների գոնե կեսը հնարավոր է հայտ ներկայացնի մասնակցելու ընտրություններին, ապա զուտ ֆիզիկապես ընտրական օրենսգիրքը այդ հարցը չի կարողանա կարգավորել մի քանի պատճառներով։ Նախ, ֆիզիկապես բնության մեջ այդքան իրարից ակնհայտ տարբերվող գույներ չկան, որպեսզի հնարավոր լինի քվեա թերթիկներ այդպեսի իրականացնել, եւ հետո պատկերացրեք, ընտրողին փաստորեն պետք է տրվի ինչ որ քվեա թերթիկների, այսպես ասած, տրցակ, որը նա պետք է իր հետ տանի քվյախուց եւ քվյարկություն կատարի, մնացածը հետո գցի այդ արկղը եւ այլն։ Այս պարագայում ինչպես է կարգավորում օրենքը այս հանգամանքը։ Հետո փաստորեն ընտրական տեղամասում նոր սուբյեկտ է հայտնվում, դա մասնագետն է, որը պետք է տեխնիկական սարքը կարգավորի։ Այ մի փոքր մանրամասնիկ ովքեր են լինելու այդ մասնագետները, արդյոք դա հանձնաժողովի անդամներից ինչ որ մեկն է լինելու, թե նոր անդամ է, վարձատրվելու է արդյոք բյուջեից, թե չի վարձատրվելու, եւ կարող է արդյոք հանձնաժողովի անդամը նրան փոխարինել։ Ծրագրային ապահովմանը դուք անդրադարձաք, ես կուզեի մի փոքր եմ անամասնեք, քանի որ դուք արդեն ինչ որ ինֆորմացիայի տիրապետում եք, կարելի է ենթադրել, որ այդ ծրագրային ապահովումը տեխնիկական սարքի արդեն իրականացված է, եւ եթե կարելի է ինֆորմացիա դրամադրեք, թե որ կազմակերպությունն այն իրականացրել, հայաստանյանն է, թե արտասահմանյան, եւ բյուջեի մասով, քանի որ այս տարվա սեպտեմբերից հետո օրենքի ուժի մեջ մտնելուց հետո փաստորեն ընտրություններ են նախատեսված, այս տարվա բյուջեով ինչքան հավելյալ գումար է նախատեսվում ծախսել այդ ընտրությունների վրա, եւ հաջորդ տարվա բյուջեով ինչքան եք պատրաստում նախատեսել ազգային ժողովի ընտրությունները կազմակերպելու համար։ Շնորհակալություն։ Արդյոք տեսականորեն հնարավոր է, որ 40 կուսակցություն մասնակցեն, տեսականորեն, այո, իսկ օրենսգիրքը տեսական չէ, շատ գործնական է, գործնականում համարում են, որ ոչ։ Դրա համար գոյություն ունի ընտրական գրավ, որպեսզի յուրաքանչյուր կուսակցություն ստապ գնահատի իր շանսերը։ Չկան 40 գույներ բնության մեջ, իհարկե բնության մեջ կան միլիոնավոր գույներ, բայց համաձայն եմ ձեր հետ, որ եթե լինի 40 գույն, տեսականորեն դժվար է տարանջատել։ Այդ իսկ պատճառով մենք մտածում ենք լրացուցիչ պաշտպանիչ միջոցառումների մասին, որոնք հնարավորություն կընձեռեն ոչ միայն գույներով, այլ մեկ այլ եղանակով եւս տարանջատել։ Օրինակներից մեկը հետեւյալն է, կտեսնեք, անգամ նոթատետրերի մոտ, երբ կողքի վրա կա լրացուցիչ գունային նշան, տարբեր տեղերում գտնվող, դա եւս մեկ հնարավորություն է, որպեսզի տարբերվեն քվեաթերթիկները, հիմա մտածում ենք այդ ուղղությամբ։ Մասնագետը արդյոք հանձնաժողովի անդամ է, ոչ, մասնագետը վարձու մարդ է, որին վարձելու է կենտրոնական ընտրական հանձնաժողովը, իր հիմնական առաքելությունը լինելու է սպասարկել տեխնիկական սարքը, ի վերջո այնտեղ կա տպող սարք, թուղթը պետք է օրվա ընթացքում փոխվի եւ այլն, բայց կարող է արդյոք հանձնաժողովի անդամը իրեն փոխարինել, իհարկե կարող է, որովհետեւ առանձնապես մի բարդ գիտություն չի։ Հաջորդ հարցը, ծրագրային ապահովումը մշակված է, թե ոչ, ոչ, ծրագրային ապահովումը մշակված չէ։ ՄԱԿ-ի զարգացման գրասենյակի հետ միասին հիմա կառավարությունը քաղաքասարակության ներկայացուցիչները իրականացնելու են ուսումնասիրություն, որով փորձելու են առաջարկել, թե ինչ պահանջներ պետք է ներկայացվեն համապատասխան ծրագրային ապահովման։ Կարելի է արդյոք այն մշակել Հայաստանում։ Իհարկե կարելի է, բայց ես չեմ կարծում, որ դա ճիշտ է։ Գինը, որ մենք դրա համար կվճարենք, շատ ավելի բարձր է։ Ես կնախընտրեի նմանատիպ սարքավորումները գնել կազմակերպությունից, որը այդ բիզնեսում է, որի համար ծրագրային ապահովման որակը, նրա պաշտպանվածությունը այնքան կարևոր է, որտեղ ինքը մենակ հայաստանյան ընտրությունների համար չէ, չի ուզենա ձախողել իր բիզնեսը, սա մեկ, եւ բնականաբար անգամ այդ պարագայում դրանք պետք է ենթակա լինեն տեխնիկական աուդիտի։ Ինչ հրաբերում է այս տարվա բյուջեին թիմ ընտրությունների համար, ներեցեք, հիմա չեմ կարող ընդհանրապես ասել, ինչպես նաեւ չեմ կարող ասել մյուս տարվա հետ կապված, բայց այստեղ է կենտրոնական ընտրական հանձնաժողովի նախագահը, պարոն Մուկուչյանը, հարցոյի միջան, եթե դիմեք իրեն, նա վստահաբար կասի ավելի հստակ։ Շնորհակալություն, պարոն Հարությունյան։